Այսօր զրուցելու ենք գրականագետ Գրաքննա դատման սիրական գիտությունների տեխնացու Արմեն Ավանեսյանի հետ։ Նա նաև գրականության ինստիտուտի ավագիտ աշխատող է եւ այսօր զրուցելու ենք հենց գրականության ինստիտուտում։ Բարև ձեզ, Արմեն։ 3 հունիսի 21-ը պոեզիայի միջազգային օրն է, ամբողջ աշխարհում նշվում է, եւ որպես գրաքննադատ, նաև գրականագետ, կուզենայի հենց սկզբից այս հարցը ուղղել ձեզ. Ինչ ժամանակակից պոեզիայի մասին, հայ ժամանակակից, ինչ կարող եք ասել? Ժամանակակից պոեզիայի մասին երկար կարելի է խոսել, եւ զարմանալին այն է, որ կարելի է նույնչափ լավը խոսել եւ նույնչափ թերությունների մասին խոսել, որովհետեւ հետաքրքիր է, մենք մեր ամբողջ խառնվածքով, ազգային խառնվածքով մենք բանաստեղծական ազգ ենք, այսինքն մեզ բանաստեղծությունը սովորաբար ավելի դժվար ժանր է, բայց ավելի հեշտ է դրվել այս ժողովրդին, եթե մենք նայում ենք մեր անցյալը, գրականության պատմությունը, քան օրինակի համար ասենք վեպը, որ պատմական վեպերը անում ենք, գրեթե տակը վեպ չի մնում, որ լավ վեպերն են, որ մնում են, բանաստեղծներ են եղել, թե Խաչատուր Աբաղյանն է սկզբան է բանաստեղծ եղել, թե Չարենցի Երկիր Նայերի մասին սկզբան է բանաստեղծ եղել, թե Շահան Շահանուրը, եւ թե ասենք ինձ համար ասենք որ հայ վեպը չնայած կարելի նորից պատմավեպի մեջ դիտարկել, ասենք դա Գուրգեն Մահարու այդ ուղայգեստանները, որ լավագույն վեպի նմուշներից է, բայց Գուրգեն Մահարին ևս հիմքում բանաստեղծեր, չնայած նաև արձակի հրաշալի ճանապարհ անցավ։ Իսկ բանաստեղծությունը անշուշտ ինքը յուրաքանչյուր տարաշրջանը կարծես իր բանաստեղծին ունենում է, յուրաքանչյուր ժամանակաշրջանը, տարաշրջան ասելով 100 տարի նկատի ունենք, որովհետև բանաստեղծության մեջ 10-ամյակն էլ կամ 20-ամյակն էլ կարելի է դիտարկել որպես տարաշրջան։ Իր քաշով, այսպես ասած, բանաստեղծը պիտի ունենա այս լոկոմոտիվը։ Նայեցեք, մանավանդ անկախության ժամանակաշրջանը։ Մենք հենց հետո հայտնվեցինք անկախության ժամանակներում, որտեղ կարծես թե արժեքները, արժեքարքերը գլխի վար շուռ եկան, փոխվեցին, ուրիշ բաներ տեղի ունեցավ, եւ այդ քաշով ուժ է կարծես որպես այդպիսի դադարեց գոյություն ունենալու, չկար։ Դրա համար հախորն իրավիճակ ստեղծվեց, որը կարելի ասել, երբ ինչ-որ իվան քանդվում է, հետո վերստին ընթացքի մեջ ընկնելու համար բավականին ժամանակ է պահանջվում, եւ որոշակի ժամանակներով, որոշակի ժամանակ այդ ընթացքը գնաց։ Բայց այսօր արդեն հստակ կարելի ասել, ինչ միտումներ են հայ ժամանակակից պոեզիայի առանձնացել, դա հիմնականում ասենք ավանդույթ պահպանող հեղինակներն են, այսինքն ովքեր ավանդական, այսինքն ակունքից եկող, ազգային ակունքից եկող ուղղությունն է։ Մյուսը դա ավելի շատ քրիստոնեական ավանդույթից եկող բանաստեղծությունն է, եւ կա ինձ համար շատ սիրելի մի առասպելաբանությունից եկող, ասենք, այդ տեսակի բանաստեղծական բանաստեղծությունը, եւ ինչպես նաեւ կա, ասենք, արևմտյան երկրներից սնվող բանաստեղծությունը։ Նայեցեք, այ հազար ներողություն, որպեսզի մեր ունկնդրի կամ հերոստատեդողի համար փոքրինչ պարզ լինի, մի քանի անուն թվարկեք ձեր նշած, հա, եթե կարելի, այ օրինակ այ ավանդական, որ ասում եք, դա կարծեք ավելի ավակ սերնդի բանաստեղծների նկատի ունեք։ Բնականաբար, եւ ավակ սերնդի, եւ նաեւ որոշ երիտասարդներ կան, որ ավանդական է բանաստեղծության ուղին են բռնել։ Հա, ուղին են բռնել, բայց եթե մենք ասում ենք ավանդական պահպանող, այստեղ երկու ուղություն կա։ Մեկը, ովքեր մնացել են ավանդույթի տակ, ընդհանուր բոլոր ճանը կլինի, չգիտեմ, այնտեղ Վազգեն Առաքելյան կլինի կամ Կորյուն Առաքելյան կլինի, թե ովքեր, նրանք մնացել են այդ ավանդույթի տակ են մնացել, նրանք չեն կարողանում բարձրանալ վերև։ Եվ մյուս ճյուղը, որ պիտի նայենք, որ ավանդույթից սնվող այս երակով եկող բանաստեղծներից հենց նույն Հրաչյա Թամրազյանը, որը գալիս է նույն ավանդույթից, բայց նորարարական ուրիշ մակարդակի է բարձրացնում։ Այո, ուրիշ մակարդակի է բարձրացնում Հրաչյա Սարուխանը, հա, Հրաչյա Սարուխանը պիտի նայեք, այս ուղությամբ գալիս է, եւ տանում է դեպի այլ ուղությամբ, նույն Հրաչյա Բելերյանը արդեն իրեն կարելի է դիտարկել որոշակի միֆականից եկող, այո, միֆական բանաստեղծությունից եկող այս տեսակը, կամ ասենք նույն երբ քրիստոնեական ավանդույթից են գալիս, կամ նման Հակոբ Մովսեսի լավագույն եւ Աշոտ Ավդալյան, պիտի մի քիչ վաղ նայենք, եւ Հակոբ Մովսեսը լավագույն բանաստեղծներ, այո, այդ քրիստոնեական ավանդույթից եկող
եւ լավ ավանդույթից եկող մեր հեղինակներից։ Եվ կան անշուշտ կան հեղինակներ, ովքեր 90-ականներին, այսինքն եթե նայեմ եք իրենք մուտք գործեցին 60-ականներին, խոսքս հայտնի հեռյակի մասին է, Հովհաննես Գրիգորյան Արտեմ Հարությունյան, Հենրիկ Էդոյան եւ նրանցից առանձնացած Դարտանյանի, Դավիթ Հովհաննեսի մասին է։ Հա, մոռացա ասեմ, պարտադիր Էդվարդ Միլիտոնյանը որպես մեր ընդերքից այդ բանահյուսական տարից իր մոտ հետո խառնված է շատ, բայց բանահյուսական ասքային պատումը իր մոտ շատ հետաքրքիր բանի վրա է։ Ուղղակի Էդվարդ Միլիտոնյանն էլ հետաքրքիր բան ունի, որովհետեւ փորձում է ընդգրկումները անընդհատ լայնացնել, երբեմն ասենք կարող է ճանապարհից դուրս գալ, բայց իր բնական, երբ որ նայում ես բանաստեղծության սկզբից ակունքից եկող եւ հիմնական բուն երակը, սնվում է մեր առասպելաբանության այդ ասքապատումին ասացողի նման է դառնում բանաստեղծությունը։ Ձեր թվարկած բանաստեղծները 60-ականներին դեռ 20 տարեկանային, չէ՞, եւ ըմբոստ պատաններ թերևս 60-ականների ձնալից։ Երբ որ մի բան որ անծանոթ էր այն ինչ որ տեղեր ունենում աշխարհում եւ փորձեցին աշխարհի փորձը յուրացնել այստեղ, լավ էր այստեղ, հա, 60-ականները եկան, նոր էր, անսովոր էր, հասկանում եք, բայց դա դիտարկել որպես հայ պոեզիայի ապագա կամ ճանապարհ, ես կարծում եմ սխալ է։ Դա ասենք գիտեք ինչի նման է, ասենք այն փոքրիկ երեխան պիտի ջրծաղի կընկնի, որ հետո չեն գնի, կամ պիտի խոզուկ կընկնի, որ հետո իմունիտետը ձեռք բերի։ Դա նման էր մոտովրապես այդ դրան։ Դա 60-ականներին դեռ նկատի ունեցա։ Այո, 60-ականների այդ սերունդը, դրա համար նեղանում են ինձանից, բայց փակուղի է գնում։ Իրանց քաղաքականությունը տարելա փակուղի, իրենք չեն կարողանում հաղթարել։ Միչև ոդկով կանգնած չլնես քո հողի վրա, հայացքդ ուր։ Նայում ենք, հեղինակներ կան հայեցիական ոչինչ։ Բայց այսօր էլ ներեցեք հայ ժամանակակից երիտասարդ սերնդի մեջ, չէ՞, շատ կան այդպիսի ներկայացուցիչներ։ Երիտասարդ սերնդը, գիտեք, հիմա նայեք, ժամանակը ինչ տեղի ունեցավ, այսօր ժամանակը։ Ուզում ասեմ, գուցե դա բնական է երիտասարդներին զգում է այդ արևմտյան, այսպես ասենք, քաղաքակրթության միտումը փչացնում է այսօրվա բանաստեղծությունը։ Շատերին թվում է, թե որ մի հատ իրենք այնպեսի մի բան անեն, որ բոլորը զարմանան ու շոկաթերապիայի է ենթարկվում, բայց բանաստեղծությունը շոկաթերապիա չի։ Բանաստեղծությունը ընդհակառակը քնքուշ շոյելու արվեստ է։ Քնարերգություն է։ Հա, մենք ունենք Գյումրեցի Երաշխալի բանաստեղծ Ղևոն Տաննով, ով էլի նույն ասենք քրիստոնեական աստվածաշնչյան ակունքներից եկող, հա, եւ նաեւ զուգահեռաբար նաեւ այնտեղ դասական ինքը շատ ճիշտ ֆորմաներն է պահում։ Եվ երիտասարդ բանաստեղծություն։ Չի երիտասարդ, չի Ղևոնդը։ Ինչքան կան տարեկան։ Մոտավորապես մի 52-55 կարող է 60-ի մոտ լինի։ Բայց հասկանում եք, ինքը քանի որ քնքուշ շոյում է, իր ձեռքի հետ շոյվածքը չեն տեսնում, որովհետեւ այսօր սովորեցրեցին ծնծղաներ ականջների տակ զմզմում։ Նկատել եք, օրինակ տեսեք հիմա անմատությունը անեմ։ Ես տրանսպորտում տեսնում եմ, ճայել երիտասարդ աղջիկը ականջակալները դրելով այնքան բարձր է միացել, որ ես դիմացը նստած այդ երաշխիքն անգամ ինձ է խանգարում։ Ես առաջին հերթին մտածում եմ, ի՞նչ է իր ուղեղի մեջ, ջուր, խնոցի է դառնում իր ուղեղը, որովհետև այդքան դմփոցը, որ իր ականջների մեջ խփում է, ես վստահ եմ, ուղեղը գնում գալիս է ու խնոց թան է դառնում իր ուղեղը, էլի։ Այո։ Թան է դառնում ու շահազար ներերություն, մի օր էլ ասենք այտենց քթերով գրիպ կընկնի, կգա կգնա ուղեղը, կամ էլ արդեն եկի գնացել է։ Հիմա նույն էս սիտուացիան է ստեղծվում, երբ որ այդ ամբողջ այդ դմփոցները, բաները, այսինքն այդ արտաքին էֆեկտների վրա ուշադրությունը սևեռել են, ուժեղացրել են, այդ հարվածները ոնց որ ընթերցողի գլխի խփեն, ասեն տես խփում, բայց նա չեն հասկանում, որ այդ ընթերցողը ընդհակառակը շոյակի կարիք ունի։ Դե ընթերցողը գուցե դրա համար էլ չի ուզում կարդալ։ Ես չեմ ուզում անուններ տամ, որովհետև ասենք եթե ես այդ անուններ եմ տալու, իմ մոտ արժևորման մի ձև է անունները, ես չեմ ուզում անուններ տամ, թե ինչպիսի տողեր են գրում, եւ ես հիմա չեմ էլ կարող, ասենք նույնիսկ եթե տղաներով նստած լինենք, կարող ամաչեմ, տողեր գրեմ, այդ տողեր ասեմ, մեջբերեք, կարդացել եմ, հա, մեջբերեմ, ու չեմ հասկանում ինչի համար։ Իմաստը ո՞րն է։ Հա, իմաստը ո՞րն է, անիմաստ։ Ինչի՞ եք ուզում դուք ցնցա կատվածի մեջ դնեք ընթերցողին։ Այդ էի հարցնում, նայեցեք, գուցե դրա համար է ընթերցողը հեռացել պոեզիայից, էլ չեմ ասում գրականությունից։ Դա պատճառներից մեկն է։ Դա պատճառներից մեկն է, այսօր միանշանակ դեղատոմս առաջարկել, թե ընթերցողը ինչի է հեռացել պոեզիայից, չես կարող։ Բայց այդտեղ տուժում են նաև լավ հեղինակները, չէ՞։ Անշուշտ, անշուշտ տուժում են։ Նախ պիտի խոսենք նաև այն պետական քաղաքականությունից, որովհետև
Poeziyayի մասին գրեթե հերոստահաղորդում կամ գրականության մասին հերոստահաղորդում մենք չենք տեսնի։ Հասկացանք, նրանք ովքեր բիզնես են անում իրենց հերոստատեսությամբ, նրանք պարտավորել չեն, որովհետև սա վաճառվող product չի։ Բայց կոնե կան պետական հերոստանգերություններ, օրինակ ես հաղորդումը ինչի՞ չի պետական հերոստանգերությունը ցույց տալիս իր հերոստատեսությամբ եւ նման կարգի հաղորդումներ։ Խնդիրը այն չի, ես գիտեմ, դուք գրողների, ստեղծագործողների, նկարիչների հետ այդ հանդիպումները սրանք կարևոր են, որովհետև այսօր եթե հերոստատեսությունից այն ինչ որ մատուցում ես, դա ցանկսի նման է, նայել վաղը հնձում ես։ Այսօր եթե դու մատուցում ես էժանագին սերիալներ, որտեղ եղբայրը, եղբորը, չգիտեմ, թալանում է, բիզնես կտրում կամ ի՞նչ է անում, վաղը ինչքան էլ փորձենք, ինչ էլ ուզենք անենք, երեխայի մեջ դա է արմատավորվելու։ Բայց նաև հասարակությունը իսկապես անկեղծորեն գրողներին, այսօր ժամանակակից գրողներին կարծես թե այնքան էլ չի ճանաչում, եւ թերևս հերոստատեսությունը իրոք մեծ դեր կարող էր ունենալ։ Միանշանակ, մենք ուրիշ ողբերգական բան էլ ունենք, որը, չգիտեմ, մեր ազգային խնդրի մեջ չեմ հասկանում, թե ինչն է։ Օրինակ, նայեք, եթե մենք վերցնենք, ասենք, թեկուզ անգամ վրացիները, ռուսները կամ ասենք նույնիսկ մեր բարիդրացիական ողերիմ թշնամիները, այսպես կոչված ազերիները, իրենք ունեն, ասենք, այնպիսի մի արխիվային բաներ, որ իրենց հեղինակների մասին կարող են հրաշալի ֆիլմեր անել, նկարահանել։ Այսօր նկարահանել, հա, իրենց լավագույնների մասին։ Այո, մենք այսօր ունեցել ենք, հրաշալի սերունդ ենք ունեցել եւ եղել է այդ տեխնոլոգիաները եղել է։ Այո, բայց ասենք, օրինակ, Չարենցի Փափազյանի 125 գամյակն է, 15 րոպե նորմալ բան չեն կարող գտնել։ Չէ, Չարենցն էլ 37 թվականն է, չէ՝ զովել, բայց ոչինչ չունի։ Ասենք, Փափազյանն եմ ասում, որ միջև 60-ականների վերջ չի ապրել, այո։ Օրինակի համար, ով դերասան է եղել, կգտնվի, հա, հնանից կադրեր կգտնվի, բայց գրողներից Պարս Սևակից մի 4-5 րոպե բան ունենք։ Վագն Դավթյանից համարյա բան չունենք։ Համոսայանից ոչինչ։ Շիրազից։ Շիրազից էլի մի շատ չնչին փոքր դիտորներ ունենք։ Այսինքն որպես այդպեսի մենք, բայց ինչու է այդպես եղել, չէ՞ որ այն ժամանակ գոնե նրանք գնահատվում էին հասարակության կողմից։ Ասենք հասարակությունը գոնե ճանաչում էր նրանք։ Խառնուածքի հասարակությունը ճանաչում էր, բայց թե ինչի, ինչ որ մեկը չէր մտածում, որ նույնն էլ այսօր։ Գիտեք, հիմա ասենք օրինակ այսօրվա ժամանակակից արցակը ավելի հետաքրքիր բան ունի, որովհետև ճյուղավորում հատկապես, չէ՞։ Հա, ասենք ինքը ավելի տարածական է եւ բացի դրանից էլ ժանրային ճյուղավորումների մասն է խոսքը, չէ՞։ Եվ ժանրային եւ ասենք այնտեղ նաեւ մոտեցումները, հեղինակները, թե ով որ ուղությունն է բերում, ուղությունների խնդիրներն էլ կա եւ մանավանդ որ հետաքրքիր երիտասարդներ են եկել, իսկ երբ որ Թարմ Արյունը հին Արյան հետ խառնում, հետաքրքիր բանա տալիս էլի, օրինակ պոեզիային դա այսօր խանգարում է։ Այո, գտնում երիտասարդին, ով Թարմ Արյուն կներարկի պոեզիա, հա, պոեզիա։ Կան լավ տղաներ, կան Էդուարդ Հարենց, Աշոտ Գաբրիելյան, բայց նրանք կարծես թե դեռևս չեն կարողանում գտնել իրենց խոսքը։ Իրենց խոսքը։ Մի քանի աղջիկներ կան, այնտեղ կապիկություններ են անում, չեմ էլ ուզում իրենց մասին խոսել, էլի, որովհետև հենց նույն ցուցքի մասին է, բայց դե ոչինչ, հիմա աղջիկ են ուզում են ցուցանվեն, թող ցուցանվեն, բայց չեն հասկանում, մեր բանաստեղծներից մեկն էր ասում, ցուցանվեցիր, արդեն վաճառվեցիր, էլի, պետք չի ցուցանկի գնալ, պետք չի ցուցանվել, ցուցանվելու խնդիր չկա, եթե ունես ասելիք, ասելիքը տասա, ասելիք ասելու բազմաթիվ ձևեր կա, այս երբ որ դու վերցեցիր ցուցանվելու ճանապարհը, Պարս Սևակը հրաշալի տողեր ուներ, չէ՞, ասենք հագուստով ծնվածը, այնտեղ ասում ա, չէ՞, մարդիկ կան, ասում ա, որ ինչքան էլ հագած կապած, մերկ ենք հայրը։ Մերկ ենք հայրը։ Հիմա նույն իրավիճակն է, մարդիկ կան, որ ինչքան էլ ուզում են ճիք են դնում, բան են անում, այդ ցուցանքը մեջն է եւ դա խանգարում ա լավ պոեզիային։ Իսկ պոեզիան մտերմիկ զրույցա, պոեզիան ազգի ողնաշարն ա, մտերմիկ զրույցից մինչև ազգի ողնաշարն ա, այսինքն այս ընդգրկումը ունի իր մեջ։ Իսկ արցակը, արցակը դուք ավելի, ես ուրիշ մի քիչ ավելի ինքը տարածական եք տեսնում երևույթը, եւ արցակը ավելի նման է օրվան, օրվան, որովհետեւ երբ որ բանաստեղծը փորձում է հաղթահարել, հասնել լեռան գագաթ, նա դա անում է միակընթարթում, արցակագիր այդ ճանապարհը, որ պիտի անցնի, այդ քարքարոտներով, ածառոտներով, միլիմետր միլիմետր, հա, միտեղ չորեք թաթ, միտեղ մագլցելով նոր է ճանապարհը անցնում է։ Այսինքն արցակը այսօրն է, վաղն է, մյուս օրն է,
ընթացքն է։ Պոեզիան ինքը հենց ազգի Իսկ հայ այսօր հայ ժամանակակից գրականության զարգացման ինչ միտումներ եք տեսնում իրականում։ Ես տեսնում շատ հետաքրքիր միտումներ, որովհետև նայեք, երբ որ խորթային կարգերը քանդվեց եւ եկավ մի այսպիսի ընկալում, սովետը քխ, ինչ կա, եղել է սովետի ժամանակ քխ, ես երջանիկ եմ, որ օպերան համալիրն է, որ սովետի ժամանակ են կառուցվել, չքանդվեցին էլի, որովհետև եթե մի քիչ ավելի մոլագար լինեին եւ ասեին այն ինչ սովետիննա պատնա, պիտի սկսեին քանդել։ Այո։ Բայց բարեբախտաբար փրկվեց։ Բարեբախտաբար չքանդեցին։ Բայց ընկալումը այդպեսին պիտի չլիներ, որ ինչ սովետիննա քխ, եթե դու նայում ես, այսինքն մոտավորապես չինական վերածնունդը ինչպես եղավ այդ թռիչքը, չէ՞, նրանք պահպանեցին եւ նրա լավը եւ վերցեցին նրա լավը։ Այո։ Որովհետեւ վերցնել եւ ասել, ահա այս ուղությունը ինքը կատարյալ է, այդպեսի բան չկա։ Սովորաբար համադրումներն են ավելի հետաքրքիր եւ ավելի ուշագրավ բարեպեր։ Հիմա պիտի համադրեն, ընդհանրապես վերցնեին խորհրդային տարիների լավագույն ձեռքբերումները, չէ՞, վերացնեն են թերությունները եւ դրանք հիբրիդ ստեղծեին, այսինքն ժամանակակից տենդենսների հետ ստեղծվել, նույնը նաեւ գրականության առումով։ Երբ որ եկավ եւ ասենք ամբողջ խորհրդային, մեկ է տեսնում էր եկան ու սկսեցին ջնջել այդ ամբողջ այդ մի 70 տարվա չընդունել, այո։ Ջնջելի բաներ։ Չընդունել, հա։ Կարող ես ջնջել, անջնջելի այնտեղ մեծություններ կան։ Չէ, կարող ես ջնջել, եթե ավելի լավ առաջարկում ես։ Հա, չէ, գիտեք, այստեղ նաև հասկանալի է միտումը ժխտել ինքնահաստատվելու համար, դա հասկանալի է, օքեյ, բանական բան է, եւ Չարենցը դրա կատարյալ օրինակը տվեց։ Դուրս եկավ իր լավագույն ուսուցիչը։ Տերյանի։ Այո, հետո երկրպագում էր Տերյանի։ Այո։ Այսինքն դա մի ընթացք էր եւ Չարենցը ազատագրվում էր ուղղակի։ Իսկ այստեղ ազատագրման խնդիրը չի։ Ջնջելը ուղղակի մոռացում բան է, կոտրելու խնդիր ունեմ, բայց էլի խնդիրը կոտրելու մեջ չի։ Եթե ինչ-որ մանր քանդում ես, նոր կառուցումը պիտի ասած ձեզ, պիտի նոր կառուցում։ Ո՞նը պիտի ուրվագծվի։ Ուրվագծվի։ Հիմա տեսեք, վերեցին, որպեսզի քանի որ իրենք այդ ուժը չունեին շատերը, վերեցին համաշխարհային փորձը։ Նույնիսկ այսօր բանաստեղծություններ կա, հեղինակը գրած, բայց գտել ենք, թե ումից է թարգմանված գրեթե։ Ոքես բան։ Նույնիսկ։ Նույնիսկ այդպիսի բաներ էլ կան, որ ասենք զուտ։ Դե մտածում են մեզ մոտ հավանաբար տեղյակ չեն, այո։ Դա բաներ մոտեցում էր, որ փորձեցին նաև ասել, տեսեք, սա էլ կա։ Այո։ Դրա համար իմ ասածը սա էր։ Բայց կամաց-կամաց, ահա, եկավ եւ ինչ որ մի ընթացք կարելի ասել հայ բանաստեղծությունը հունից դուրս եկավ։ Իր հունից դուրս եկավ, հայտնվեց մի հատ, չգիտեմ, ինչ ծիրում։ Բայց լավա, որ այս ընթացքը շատ երկար չտևեց, որովհետեւ դա կարող էր խաթարել։ Եվ այսօր դարձը դեպի ակումբներ, օրինակ, ասենք Ներսես Աթաբեկյանի բանաստեղծությունը, այսօր մեր հրաշալի բանաստեղծներից մեկն է։ Եվ երբ որ նայում ես, Ներսես Աթաբեկյանը ուրեմն ինչ է անում, ոտքով կանգնած է հայկական հողին, սակայն հայացքը ինքը չի խուսափում, կարող է եւ արևելք տանել, եւ հայ ավանդույթ տանել, եւ արևմուտք տանել։ Դե համամարտկային արժեքներ դա եւ ինքը, այսինքն, լավ հայկականության տեսակն է բերում։ Այո։ Այն ինչ որ բարու սեվակներ ծկտում անել։ Նեցեք, իսկ մի ինչ որ Չարենցներ ծկտում անել։ Այսինքն ինքը հիմքում կանգնում էր հայկական հողին եւ հայացքը գլուխը կարող ես 360 աստիճան պատտել։ Ինչքան հայացքի ընդգրկումը կապչունի, թե ում հայացքի ինչքան հեռու կգնար։ Բայց ինչքան դա բազմազանություն է բերում։ Դա այսինքն զարգացման ճիշտ միտում է բերում, որովհետեւ միչեւ դու քո հողին կանգնած չլինես, մենք հողի միֆ ունենք անկախ։ Արշակարքան հողին վրա կանգնում էր, ասում էր շապու, քո հերն եմ անիծել, պաշտական հողին կանգնում էր, ասում էր շապու, դու իմ հերն ես անիծել։ Այս հողի միֆը մենք ունենք եւ այդ կտրված գրականությունը, հողից կտրված ազգային ավանդույթից կտրված գրականությունը չէր կարող ինքը ապագան հերուն գնալ։ Եվ լավա, որ այսօր եւ հեղինակներ կան, որ այսինքն ովքեր որ ազգային հողին են կանգնած, նրանց զարգացումը երևում է, նրանք ովքեր դուրս էին եկել ծիրից, կանգնել են այնտեղ, չեն կարողանում մտնել բանաստեղծություն։ Իսկ փակուղի է։ Բավոց։ Նեցեք, բայց մի կարծեմ դրական միտում էլի կա զարգացման հեռանկար գոնը, տեսնում եմ, որ դուք այդքան էլ շատ չեք հավանում, ասենք, ժամանակակիցի բոլորովին նոր երիտասարդ ստեղծագործողներին, բայց անոններին շատերն են գալիս գրականություն, պոեզիա եւ արձակ, իսկապես շատերը նույնիսկ մրցանակներ են ստանում եւ այլ պետական նախագահի, բայց ես դες ինչ էի ուզում հարցնել, ինչպես եք դա
բացատրում։ Տեսեք, գրողը հասարակության մեջ ճանաչված չի։ Ճիշտ է, հիմա ավելի հեշտ է տպագրվել եւ իսկապես հնարավորություններ մեծ են թե պետ պատվերով, թե պետական աջակցությամբ, թե սեփական գրպանի շնորհիվ եւ այլ միջոցներով։ Փաստորեն իսկապես հեշտ է տպագրվել, անոնիմներին հասարակությունը շատերին չի ճանաչում, չէ՞։ Գրողները ավելի մեկուսացված են եւ գրական շրջանակները, ասես, իրենք իրենց համար են աշխատում, ստեղծագործում, քննարկում։ Այ դուրս գանք փողոց, հասարակությունը իսկապես մեծ մասամբ ֆանտազիակ է, որտեղ մենք մի շարք անգամներ փորձել ենք հարցումներ անցկացնել։ Բայց այնուամենայնիվ, չնայած դրան, հետո գրողներ նույնիսկ հոնորարներ չունեն, այսինքն այդպեսի ոչ մի շահագրգռող բան չունեն։ Հերոստատեսությամբ, ինչպես դուք եք ասում, նրանց ճանաչելի չեն դարձնում, ինչպես ասենք, փոփ աստղերին, երկիչ երկչույներին եւ այլը։ Բայց այնուամենայնիվ գալիս են, չէ՞, հետաքրքիր բան է։ Այսինքն մարդիկ գալիս են, գրում են, չեմ ասում լավ, վատ, դա մի այ դա ինչպես եք բացատրում հոգականությամբ։ Գիրը երկու բառով ընդհանրապես, գիրը այնքան հոգական բան ունի իր մեջ, որ հայ ժողովուրդը գրի Աստված ուներ անգամ։ Տիր Աստված, այո։ Գրի Աստված ուներ եւ այսին ես իմաստով մենք տեսնում ենք, որ նույնիսկ ասենք անեկդոտներ կան, գրի չի գրի, գրքի գրելու հետ կապված եւ այլը եւ այլ բազմաթիվ շատ էլի։ Եվ մեր տեսակի մեջ մենք գիրք անգամ ինչա, մենք մեզ մոտ լինում է գրափարյա, եթե նայում ենք, գրեր, այո, գիր, գիրք, գրեր, գրելու, գրի այս պրոցեսն է։ Եվ բայց այնուամենայնիվ գրամոլները շատ են, շատ են, դե հա, նրանք գրամոլությունն էլ, չի ասենք, տարածված հոգականության մեջ են, այդ մասին չի, ինչպես ասենք, շատ են երկիջ երկչույները, երիտասարդներին ես ընդհակ առակը խելքս գնում եմ երիտասարդների համար, որովհետև ես ինքս էլ ինձ համարում եմ դեռևս երիտասարդ, եւ սակայն ուզում եմ, որ երիտասարդները ինքնաբավ չլինեն։ Ես ինչ եմ արել, ես ոչինչ չեմ արել, դեռևս ոչինչ։ Նրանց ինքնագնահատականը բարձր է, այո, 50-ից ավել հոդված ունեմ տված, բայց դա ոչինչ է, հսկայական օվկիանոսում մի կաթիլ չի, այո, իսկ նրանք երկու ստից մտից բանաստեղծություն են գրում եւ կանում, նույնիսկ հայտարարություններ են անում այդ իրենց Facebook-ներում, բաներում գրում են, ինձանից լավ բանաստեղծ չեմ ճանաչում։ Որտեղից է գալիս այդ բարձր ինքնարժևորումը եւ բարձր ինքնագնահատականը լինելուց, չկարդացած եւ չկայացած լինելուց։ Մի անգամ մեր այսպես կոչված վավաշագիրներից, ասենց ասենք, հա, մի չնայած նա երիտասարդ չէր արդեն, չնայած չեմ էլ կարող ասել տարիք ուներ թե տարիք չուներ, նրան ասի, խնդրում եմ, էլի դուք Դանիել Վարուժյան գնացեք, կարդացեք, ով է Վարուժյան եւ այլն, ասենք այսպես բան, երբ որ մի փոքրիկ խոսեցի, ես տեսա, որ ինքը հիստերիայի մեջ է ընկնում եւ գտա, որ պիտի թողնեմ գնամ, եւ չնայած ուժեղ ամզրև էր գալիս եւ մենք այնպես հայտնվել ենք մի ծածկի տակ, ծածկի տակ ենք հայտնվել, երկուսս էլ պատս պահվում ենք, ինքինչ գիտեր ես իրեն, երբ որ տեսա այդպես, ես գնացի, այդ ուժեղ անձրև ինձ ավելի սիրելի էր, դեկոս միջև ոսկորները ստրջվել է, քան ասենք նրա այդ կերպարը հետ։ Բայց ազատությունը ամեն ինչ կարող են գրել եւ ամեն ինչ կարելի է տպագրել։ Ազատությունը դա բարձր մշակույթ է, որովհետեւ նայեք էլի, կարող է Պարսիկը իր չադրը հետակ ավելի ազատ լինել, դա մշակույթ է, դա կեցության կերպ է, որովհետև ազատությունը գիտեք որն է, ազատությունն է, որ ձեր ազատությունը չոտնահարան։ Այո, ես ամբողջ խնդիրը, երբ որ սկսեն ազատության այս չափը, որովհետև ի վերջո Թոմաս Ուլֆը գրեց, որ ազատություն գոյություն չունի, բացարձակ ազատություն ի վերջո գոյություն չունի։ Այո։ Իսկ ներեցեք մի հարց էլ տամ, այ ինչպես եք բացատրում, այնուամենայնիվ ընթերցողը այսօր տարբեր խավերի, սերունդների, չէ՞, փոքրիկ երկրում այնուամենայնիվ պոտենցիալ ընթերցող շատ կա, թե գուցե դա նախկին առասպելների շարքին էր պատկանում, բայց այնուամենայնիվ գրագետ մարդիկ եւ պոտենցիալ ընթերցող շատ կա, ինչու չի կապվում, ասենք այնուամենայնիվ կարթում են ավելի շատ արտասահմանյան գրականություն, նաեւ ռուսական։ Ինձ համար նաեւ ցավալի է, որ հայ ժամանակակից գրականությունը այսօր հայ մարդը իրոք չի ճանաչում, չգիտի, գիտեք։ Եվ ինչ պետք է անել դրա համար։ Դրոների միության 361 անդամին, կարծեմ, դրոններով այս պահին այդքան են, մի քանիսն էլ կընդունվեն մոտորերս, պետությունը վերցնի նույն, ասենք, ուշադրության կենտրոնը, խնդիրը սա չի, սա շատ սխալ կլինի, եւ սա կբերի ընդհակառակ քաղաքականության
աղավաղման։ Այո։ Բայց պիտի լինեն, ասենք, հա՞, մի ինչ-որ սանդղակի նման, նրանք ովքեր որ տեսնում ես մշակույթդ առաջ, այսինքն որոշակի լոկոմոտիվներ այդ, որ ասում եմ ես հիմա, ասում եմ, որ գրեթե բացակայում է։ Այո, բայց տեսեք, պետությունը պիտի նրանց վրա կատարի ներդրում, եւ նա այդ ներդրումը, որ ֆինանսական գրողների վրա, այո, այդ գրողների, նկարիչների, այդ, չգիտեմ, արվեստագետների խոսքով, ինքը այդ ուղղություններով այդ ներդրումները որ արեց, ինքը վաղը դա ետ է բերելու իր ռեսուրսը, մարդկային ռեսուրսի կերպով է բերում, որակյալ, որակյալ սերունդ է ունենալ։ Ես լիովին դասի համաձայն եմ, ընդհանրապես է բերելու։ Հիմա եթե մեր լավագույն գրողներից մեկի գիրքը տպագրվում է 400 օրինակով, այո, այսինքն այդ գիրքը կարող են ունենալ 400 մարդ, ինչի մասին է խոսքը։ Ես ձեզ հետ միանգամայն համաձայն եմ, դուք ճիշտ եք, եւ ձեր պահանջատիրությունը պետությունից միանգամայն տեղին է, բայց արդյոք այստեղ դեր չպետք է ունենան նաեւ քննադատներն ու գրականագիտները, հենց դուք։ Տեսեք, պետությունը ի վերջո ինքը կարող է կողմնորոշվել եւ այնուամենայնիվ ում շնորհիվ դա ինչ-որ բանի մեջ կողմնորոշ։ Այդ չեք գտնում, որ գրականադատներն ու գրականագետները ասես խուսափում են լրջորեն զբաղվել այս կամ այն հեղինակով, իրոք ներկայացնելով նրա արժանիքներն ու թերությունները։ Եվ դա կարող է չափորոշիչ դառնալ վերջո, թեև բնական է, սովորական ընթերցողի համար մեկ է, թե ասենք նա ինչ է գրում այն մյուսի մասին, բայց ի վերջո ընթերցողը կարող է դրանով կողմնորոշվել վերջո։ Ճիշտ եք ասում, մենք էլ խնդիր, մենք էլ թերություններ ունենք։ Չէ, ես դա թերության համար չեմ ասում, ուղղակի նաև գրականագետներին է, բայց այստեղ գոյություն ունի նաև դաշտի խորհրդի խնդիրը գոյություն ունի։ Տեսեք ինչ է տեղի ունենում, սովորաբար գրքից առաջ դաշտը ձևավորում է գրական մամուլ հասկացությունը։ Ու գրական մամուլը, երբ որ գրական մամուլը ինքը լինի լավ վիճակում, այսինքն պետություն միայն գրողին սկսելուց առաջ, նաև այս օղակը պիտի կարողանա ամրապնդի, որովհետև ես այսօր հոդված գրեմ, որտեղ տպագրեմ։ Հասկանում եք, ես այսօր տպագրվելու խնդիր ունեմ։ Բացի դրանից, իմ տպագրած հոդվածը, որ տպագրվում է, ասենք, X պարբերականում կամ X թերթում, ո՞նց է ինքը իր տարածումը։ Բայց ամեն ինչ կարելի է նաև անել, ասենք, բանավեճերի, հանդիպումների, ուրեմն ես հաճախ եղել եմ երիտասարդների գրական հավաքներին։ Ճիշտ է, բայց այդպես, օրինակ, էլի լավ է, մեկը մյուսին համար խոսում են, եւ այլն, բայց էլի երբևէ դրանք մի քիչ ավելի հանդիսավոր հավաքներ են, եւ ասենք, պարզ քննարկում բանավեճեր քիչ են լինում։ Լինում են։ Հա, լինում են։ Լինում են, որոշակի լինում են, ուղղակի դրանց, քանի որ լավ բանը ցուցանվել չի սիրում, լավ բանին պիտի գտնես։ Հա, սա է խնդիրը։ Լավ բանը գովազդի կամ ռեկլամի կարիք չունի։ Այո, լավ գրողը երբևիցե, օրինակ ես Լևոն Խեչոյանին երբևիցե չեմ տեսել, որ ինքը ասենք իր շուրջ փորձի աղմուկ ստեղծել, որպեսզի ուշադրությունում հայտնվի ընդհակառակը։ Առաջինից գործից նա, այո, այո, նրան փորձում են գտնել, նրան բոլորը փնտրում են եւ գտնում, այսինքն սա արժեքի ձև է։ Այո, իսկ պարզ մի բանաձև կա, պետք է տաղանդավոր գրող լինես, բանավիճային հաղորդումներ լինեն, բանա հերոստատեսություն ես ու մեծ ցենք է, մեծ ցենք է, բայց ասեմ, էլի երիտասարդները ահագին ակտիվ են, այո, դրա համար ես ուրախ եմ, բայց ես կուզենամ, որ պաշարով լինեն այդ երիտասարդները, ավանդույթ իմանան, որովհետև իրենց լավագույն ինքնուրույն տեղերում, ինչպես ասել էր Թոմաս Էլիոտը, իրենք իրենց ամենաինքնուրույն եւ ամենալավագույն տեղերում ամենաավանդականն են։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։